Ինձ չեք մտածում։ Չէ, մի վայրկյան, մի րոպե, մենք իրան բան չենք անելու, սա ում ա պետք որ։ Ես այնքան Հիմա եմ պետք լսի։ ես ազգին, որ այդքան Հա, ոչ մեկ չի ինչով պետք ես պետք եղել։ Մի հատ ասա իմանամ, ինչով ես պետք եղել։ Նրանով պաշտպանելու։ ինձ նախ ես քո համար քեզ չեմ, այ օֆիցիանտ։ Ո՞վ է օֆիցիանտ։ Հենա, տել շորերից թե ես գիտեի դու օֆիցիանտ ես, ընդ ես նոր ես դուրս եկել։ Հիմա դու լսի, դու ոնց ես ասում ես ձեզ էլ եմ փրկելու, դու ով ես, թազա փրկիչ ենք ստացել, մեր երկիրը սաղ փրկում են։ Ով առավոտ, նայ, Ջորջան, ես մի հատ էլ բոլոր պատերազմներով 7 անգամ լսի, վիրավորված քեզ պետք է մարդ եմ, շամպես, լսում որ հիմա իմ ավտոյից կապեմ, կփրկեմ թե չէ։ Ում։ Քեզ, քեզ։ Մի րոպե լե, մի վայրկյան շունը որ տեր չունի։ Хорошо։ Շան տերը ես եմ։ Դու ինչ տեր ես, արա շունն ա քո տերը։ Ես եմ այդ շանը։ Ձեռդ քաշի, հեսա նա չաթալախ կուտես։ Ու չես կարա քեզ։ Ով ասեց։ Ով ասեց։ Որ հիմա չափալախ տամ ինչ ես անելու։ Վայ դու ով ես արա, պրոստը ձեռներս չեմ ուզում կեղտոտեմ։ Ասեմ քեզ Ինչը մի րոպե էլի, ճիշտ պահ։ Դու ճիշտ դու մարդու նկատմամբ են ճիշտ պահում։ Այդ պարանը պտի վերցնեի, գցեի վզովդ։ Առես պարանը, առես պարանը, գցի վզովդ։ Դու գնա անասուն։ Մի րոպե էլը։ Խի որ շունը տեր չունի, դրա համար դու այ վիժվածքը լը կանգնի, է, սպասի լը։ Կանգնի լը։ Կանգնի, այ ոչխար։ Ինչը հանգստանամ, հələ կանգնի, այ ստոր։ Դվառնյաշկա էլ չես է, որ քեզ ասեմ, այ փրկիչ։ Խելքդ գլուխդ հավաքի, քո համար ստեղ Արա ինչ արձանագրեն, արձանագրեն, որ դու անասուն ես։ Արձանագրել ամբողջ։ Սաղ արձանագրած է, սաղ ազգը նայում է։ Նստի մեքենատ քանի չեմ հասե քեզ։ Ինչ անտեր շուն էիր տեսել։ Հա, նստի մեքենատ ասում եմ։ Հա? Այ դուք եք գողացած։ Շունը իմ Դու գողը դու ես ու քո հերն ու մերն են եղել, որ քեզ երևի մանկատնից գողաց է բերել են թրքի լամուկ։ Մի րոպե, Հետագային։ ոչխար։ Չաթլախ։ Հեն այն մեկին է կապի ավտոյից հետ այդ ժիլետովին ու փրկի։ Փրկի։ Այդ ակնոցներով կապվի ավտոյից ու փրկվի։ Ադե շոուն դու ես ու քո օֆիցիանտ վիճակը։ 3 ռուբլու եղած ինչ ա եղել։ Չեն տվել էլի։ Հա, ոչ, բա Ժորժ ջան, մի րոպե էլի, հələ մի վայրկյան էլի, էս հենց էս չի։ Ուրեմն նայեք էլի, հարգելի կարգադրիչներ, երբ որ ես մենակ ստեղ կանգնած էի, ես կենդանի էլ չէ, կենդանին ափսոս ա։ Տուն մոտիկացավ ու սկսեց պատմել ու տիպը ես հեսա ձեզ բոլորիդ փրկելու եմ, ես առաջ անգամ եմ տենում, ես չգիտեմ սա ինչ պայմանավորվածություններ ունի, որ դատից առաջ մեղադրյալ իրան սենց պահում է ու ոչ մեկի չտեսանք այդ ժամանակ, գայք խառնվեք։ Տուզիկ էլի, տուզիկ։ Էն որ սենց մենակ մարդ են տենում, գալի ուզում ա բան ասի, էս ոչնչություն ա։ Ուղղակի չհասցրեցի սրան մի հատ ապտակ տամ, որտեղ մի ապտակը ծեծ էլ չի։ Մի ամիս հանրային աշխատանքի կգնայինք շների կացարանը կմաքրեինք։ Ու սա, նայեք, ժողովուրդ, ստեղ մի հատ լուրջ խնդիր կա, որ ուզում եմ ես ասեմ։ Ու սա օրենսդրական խնդիր է։ Քանի որ կենդանիներ են, ավառանք թափառող կենդանիները տեր չունեն, մենք հաղորդումները տալիս ենք, բնականաբար մեզ տուժող չեն ճանաչում, որովհետև չեն ճանաչում, չնայած տուժող հասկացությունը գրված է, որ տուժող այն մարդ, ով որ հոգեկան ցավ է ապրել այդ կատարված գործողությունից։ Այսինքն, եթե մենք հոգեկան ցավ չապրենք, որևէ մեկս հաղորդում չէինք տա։ Ու սրա պեսները, սրա պես ստահակները, օգտվելով նրանից, որ այդ շունը տեր չունի, այսինքն ստեղ մենակ մեղադրող դատախազն է, ու մենք չենք կարող, որևէ իրավունք չունենք, որպեսզի մենք բողոքարկենք, որպեսզի մենք մասնակցենք, որպեսզի սենց անասունի, այ սենց վիժվածքի, որ տեսնում եք ավտոն նստում է նոր այնքան դեղից գոռում։ Էսա, էսա սրա տղամարդ չի, սա սողուն է, սողուն։ Ու հիմա մենք իրականում այսօր, երբ որ մենք խոսում ենք կենդանիների նկատմամբ պատասխանատու օրենքի վերաբերյալ, մենք պետքա պարտադիր հասնենք նրան, որպեսզի այն անձը, ով որ հաղորդում է տալիս թափառող կենդանուն խոշտանգելու համար, գոնե քրեական վարույթով տուժող ճանաչվի, որ մենք կարողանանք այսենց ապրանքների դեմ պայքարենք։ Մեկ են մարզպետնա կատու տանջող, որ մենք խնդրողի դերում ենք, որ պիտի խնդրենք, որ դատախազը բողոք գրի կամ միտինգ անենք կամ ակցիա անենք։ Մենք ակցիայի կարիք չունենք ստեղ։ Եթե իրավապահ համակարգ աշխատի, մենք այսօր դատավորից ընդհանրապես բողոք չունենք, մարդը ամեն ինչ ասեց, սրան փագեք, սրա կապածներից է, երևի մի հատ է իրանա կապ է ավտոյից, դրա համար է եկել նկարելու։ Նայեք, ուրեմն լսեք ասեմ ժողովուրդ, հիմա ինչի մասին է խոսքը։ Օրենսգրքում պետք է լինի այդ փոփոխությունները, որ պարտադիր տուժողի ինստիտուտը իրականում ինքը աշխատի։ Որովհետև մենք այսօր անձայն, մենք հաղորդումը տալիս ենք, մենք գալիս ենք ստեղ ու ի վերջո մենք բացարձակապես որևէ իրավունք չունենք։ Սա իմ համար շատ կարևոր է։ Երկրորդը, ես կարծում եմ, որ այստեղ քրեական վարույթի քննությունը թերի ա եղել, որտեղ սա անմեղսունակ էլ էր ոնց որ չէր ինքը ընկալում, ինչի մասին է խոսքը։ Համաձայնացված վարույթով համաձայնվել է, հետո ասում ես համաձայն չեմ, շատ դաժան չեմ վերաբերվել, շանը փրկել եմ։ Ես շանը փրկել եմ։ Էս էլ մյուս փրկվածները հետի, նայեք։ Հիմա սրանց ոնց պարանը չառնես, կապես դրա ավտոյից, այտենց ավտոյով քաշ տաս։ Եթե օրենքը չգործի, սա բերելու է բոլորին ինքնադատաստանին։ Միանշանակ համաձայն եմ։ Բան ունեք ասելու ժողովուրդ ավելացնելու։ Մենք իրականում հոգնել ենք, էլի։ Մենք մեր բան ու գործը թողած ընկել ենք դատարաններով։ Ինչի համար։ Ու վերջում մենք ձայնազուրկ ենք, իհարկե, սա վերցրեք։ Ուրեմն երկու խոսք էլի ընդամենը։ Ես հասկանում եմ, որ մեր երկրում շատ կարևոր է տերտերների հարցը, շատ կարևոր է, չգիտեմ, քաղաքապետերի հարցը, բայց ես զարմանում եմ, որ մեր այսօրվա Հայաստանի Հանրապետության կառավարությունը աչք ա փակում, աչք ա փակում կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքի վրա։ Բազմաթիվ քրեական գործեր կան, տիկին Մարինա Պողոսյանը նշեց երկուսը, ես կարամ նշեմ 32-ը, որոնք ընդամենը կոծկվում են դատախազություններում ու քննչական բաժիններում։ Ես խնդրում եմ, ուշադրություն եմ գրավում Հայաստանի Հանրապետության կառավարության։ Սա շատ լուրջ հարց է։ Սա միայն դաժան վերաբերմունք չի կենդանիների հանդեպ, սա նաև փողերի լվացում է, այն փողերի, որ մենք ենք հարկ վճարում, մեր հարկերն Մի ա բան ասեմ, մսխվում։ դաժան վերաբերմունք եղել է սրա ծնողների կողմից, որ սա ծնվել է մարդկության հանդեպ։ Ես խնդրում եմ, բազմաթիվ քրեական գործեր կան Հայաստանի Հանրապետությունում կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքի մասով։ Խնդրում եմ, հետևողական եղեք, չնայած ես շատ, ճիշտ ասած, չեմ հավատում, որ իմ ձայնը տեղ կհասնի, բայց իմ պարտքն ա, որ ես բարձրաձայնեմ։ Շնորհակալություն։ Մի փոքր բան էլ հավելեմ, որ եթե հաջորդ հանդիպման, այսպես ասած, արդյունքը չլինի այնպիսին, ինչպիսին մենք ուզում ենք, իսկ մենք ուզում ենք, որ օրենքի սահմաններում, որ այդ մարդը պատժվի, թող ոչ մեկ չմտածի, որ վերաքննիչ դատարան գործը չի գնալու, որովհետև մենք ոնց որ մարզպետի դեպքում, տենց էլ իրա դեպքում կհասնենք նրան, որ գործը կգնա վերաքննիչ դատարան։ Հետևաբար հավաքվելու իրան տան դիմաց, եթե ուզում է, մի 500 հոգի մարդ հավաքենք, բերենք, ուղղակի դատավորը այնքան լավ վարեց նիստը, որ չենք ուզում դատարանից դուրս ինչ որ բան անել, բայց առաջի մասը իհարկե դա ամենաթույլ պատիժն ա լինելու։ Այնուամենայնիվ մենք հետևողական ենք լինելու, տեսնենք ինչ արդյունքներ կունենա։ Արդյունքը մենք ենք հասնելու այդ արդյունքներին, որևէ մեկը չկասկածի։ Էլի եմ ասում, էլի, ես ուզում եմ, որ օրենքը գործի։ Եթե օրենքը գործի, մենք բոլորս մեր տները կնստենք։ Ոչ մեկ ստե PR-ի կարիք չունի ընդհանրապես, ոչ էլ շոու անելու, բայց ստիպված ենք գալիս։ Այսքանը։ Հոկտեմբերյան, որ ասում։